Karachor sira patariazmit seto Noemberin inkayatsats yerakom haytarutyan mech sevs spitakov gervatsa vor Artsakh-e mayr Hayastani het mi chanaparuni mi mijantsk vortegov petke voch mian humanitar humanitari masin units khosk unel chi karo ugaki kap lini mer harenakisneri michev mer haghtanak'e miakne brunskvel Zenk vertunel, pai karel, meran ca huchan hamar. Arras dravoș mi ban chilinelu. Patrastam kamenk vorpezi miasnabar, argelapat neș dnenk martkain hokov. Artsakh-e pahelu hamar. Artsakh-e iravunk chunenk talu. Me gurish te Artsakh chen gtnelu Zhaurjan. Artsakh-i chen gtnelu. Batsek kyanki chanapare. Batsek kyanki chanapare. Մի պետություն, որ 3 տարի շարունակ պահում է մեր գերիներին եւ ոչ միայն չի վերադարձնում, այլեւ դաժանաբար է վերաբերվում նրանց հետ։ Ինչպես կարող ենք մենք այդ պետության հետ բռնել համակեցության ճանապարհը։ Ինչպես կարող ենք մենք այդ պետության հետ բացել նոր միջանցքի ճանապարհ։ Մենք Արցախահայերս բոլոր միջազգային մարդասիրական կազմակերպություններին խնդրում ենք բացել հումանիտար օթային ճանապարհը դեպի Արցախ։ Եվ խնդրում ենք պահպանել Արցախցու իրավունքները, որովհետև Արցախցին մարդ է եւ ունի նույնքան հավասար իրավունքներ, որքան իրավունքներ, որ ունի Եվրոպայում ապրող ցանկացած քաղաքացի։ Բացեք Բերձորի ճանապարհը։ Բացեք Բերձորի ճանապարհը։ Մենք պիտի ապրենք մեր հողում, Արցախը հայաթափել չկա։ Ոչ մեկը սկսած մանուկից մինչև ամենատարիքավորը, մինչև Զարամյալը Պետք է կանգնենք Արցախի ինքնորոշման ճանապարհի։ Դիմում եմ աշխարհի հայությանը։ Դա լինի Սփյուռքում ապրող, Հայաստանում, թե ամբողջ աշխարհում։ Ոտքի կանգնեք, փրկեք մեր մի կտոր հողը, նայեք այդ փոքր երեխաների աչքերին, նայեք հղի կանանց աչքերին, որը պիտի շարունակի հայոց ազգը։ Բացեք կյանքի ճանապարհը։ Բացեք կյանքի ճանապարհը։ Արցախահայությունը չի պատրաստում ընկրկել, Արցախահայությունը չի պատրաստում ընկճվել։ Իր թելադրած պայմանները Արցախահայությունը չի ընդունելու, այսինքն մենք հրճակել ենք, որ տնտեսական եւ սոցիալական ինտեգրումը Ադրբեջանի հետ չի լինելու, ինչը մեր համար կարմիր գիծ է եւ այսօր մենք այստեղ հավաքվել ենք, տեղադրել ենք այս արքենապատնեշները Աղդամ Ակնաս ասկերան ճանապարհահատվածին, հստակ հասկացնելով, հստակ մեսեջ ուղարկելով Եվ միջազգային մեր գործընկերներին եւ Ադրբեջան պետությանը, որ մենք չենք պատրաստում ընդունել իր կողմից, այսպես ասած, ճակերտավոր հումանիտար օգնությունը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ այդ ամենի հաջորդ քայլը լինելու է մանաթով առևտուր անելը, ինչը մեզ համար նույնպես կարմիր գիծ է, հետագայում նա քայլ առ քայլ փորձելու է Արցախը ինտեգրել Ադրբեջանին։ Մեզ համար դա կարմիր գիծ է եւ մենք ոչ մի պարագայում դա չենք ընդունելու։ Մենք հետ չենք կանգնելու մեր նպատակներից եւ եթե մեռնենք, ապա մեռնենք մեր նպատակներին հասնելու ճանապարհին։ Ես մեր բոլորիս նպատակն է ազատ, անկախ եւ երջանիկ Արցախ։